Ուշացում Զեմֆիրային Խցանումներով քաղաք, խցանված քաղաք, մենք խաղում ենք մեր սերը, ժամ առ ժամ, քայլ առ քայլ, եւ հնարավոր է միջև մահը չբաժանի մեզ։ Դու լցում ես տողերիս մեջ ու փչացնում ինգուցե ամենալավ բանաստեղծությունը անկեղծությունից։ Խաշմերուկները շատ են, ու եթե երրորդին չէ, չորրորդին հաստատ կշփոթվեմ։ Ու հիստերիկ մտափոխումները լուսացուցի կանանչ դեղին կարմիր ինձ հեռու կշպրտեն։ Ներեր իմ բոլոր տարօրինակությունները, նույն օրինակությունները, իրականությունները, իրարանցումները, խզմզված հետագծերը, կանոնավոր եզրագծերը, շիկացումները, շոշափումները ինձ։ Ես էլ ավելի լավ կխաղայի մեր սերը, եթե չլինեին կոշիկիս թելերին խճճված քաղաքային խցանումները։ Ընկնում եմ։ Քալի է քո կողքից, դիմացից, հետևից, մյուս կողքից, վրայից, տակից, միջով, չոր, չոր, չոր։